Բարև ձեզ։ React-ով ծրագիր գրելուց պետք է ուշադրություն դարձնենք, որ մեր ռենդերները լինեն շատ քիչ։ Ինչ նկատի ունեմ ռենդերները։ Դե եթե class component ունեք, նկատի ունեմ հենց render ֆունկցիան, որ ինքը քիչ կանչվի։ Եթե օգտագործում եք functional component-ները, այսինքն երբ ձեր component-ները հենց ֆունկցիա են, նկատի ունեմ հենց այդ ֆունկցիան։ Պետք է ամեն ինչ անենք, որ քիչ կանչվի։ Ինչու՞։ Դե եթե փոքր է ծրագիրը, այսինքն շատ քիչ component ունեք, իհարկե սա խնդիր չի, բայց երբ որ դուք ունեք մեծ ծրագիր եւ բազմաթիվ component-ներ են նկարվում էկրանի վրա, այդ ֆունկցիաները եթե անընդհատ կանչվեն, ձեր ծրագիրը կարող է բավականին դանդաղ աշխատեն։ Դենց որ եկեք տեսնենք ինչպես կարելի է օպտիմալացնել մեր ռենդերները, այսինքն ամեն ինչ անել, որ մեր ռենդերները ավելորդ անգամ չկանչվեն։ Որ հասկանանք ինչպես դա կարելի անել, եկեք ուսումնասիրենք մի օրինակ։ Ուրեմն, ստեղ ես կկոլաբորեմ մի հատ component, եւ կտեսնենք ինչպես է նա աշխատում, ինչի է նա ավելորդ ռենդերներ անում, եւ հետո կտեսնենք ինչպես դա կարելի է շտկել, կարելի է օպտիմալացնել նրան։ Ուրեմն, սա շատ դադարք parse React app է, հա, որը ընդհանրապես ուրեմն տպում է hello armenia էկրանի վրա։ Եկեք ինչու՞ չէ ստեղծենք մի հատ state, որպեսզի պահենք մի քիչ ինֆորմացիա, այնպես որ use state hook-ը կօգտագործենք, թող նախնական արժեքը լինի դադարք text, դա իհարկե վերադասնում է մի հատ զանգված, որը մենք destruct կանենք, text-ի եւ set text։ Հետո ստեղ hello armenia-ի տեղը եկեք ստեղծենք մի հատ input type text, որի արժեքը value-ն թող լինի այդ տեքստը եւ on change, երբ որ նա փոխվի, մենք ուզում ենք, որ ուրեմն ինչ անի։ Ինքը ուրեմն կանչի set text e.target.value արժեքով, այսինքն իր ներքին արժեքով։ Եվ որպեսի տեսնենք, որ ինքը իրոք ուրեմն ստացավ այդ արժեքը, եկեք նրան նկարենք մի հատ span-ի մեջ, այնպես որ եկեք ստեղ նկարենք այդ տեքստը։ Ահա, հիմա այսինքն ստեղ, եթե մենք տպենք, ինչպես տեսնում ենք, տեքստը կա։ Okay, շատ բարս։ Հիմա եկեք ստեղծենք մի հատ component, որին կկոչենք video player, որովհետև ինքը կնվագի վիդեոներ։ Let's for new file, video player.js։ Ուրեմն ստեղ անում ենք export default մի հատ function video player, հա, մեր component-ի անունը, որը կընդունի ուրեմն props, որի մեջ կլինի source, դա հղումն է այն video file-ի, որ մենք կնկարենք, կվերադարձնենք մի հատ div, որի մեջ կդնենք մի հատ video element, video-ն HTML5 element-ը, որ նա ուզի տալիս վիզուալներ ցույց տալ, որի source-ը, այսինքն հասցեն file-ի, որին կնվագելու է, կլինի այդ մեր տրված, ուրեմն file-ը, ինչ որ sends me bun։ Так, հետո հիմա իրեն պետք է օգտագործենք, նենց որ կվերադառնանք ստեղ եւ կգրենք ուրեմն video player, այսպես, եւ իր source-ը կլինի ուրեմն I saw wacky host here դեպի ինչ որ վիդեոյի, հա, եւ ինչպես տեսնում եք, նա ուրեմն նկարվում է, բայց դեռ չի նվագում, որովհետեւ ոնց որ նվագելու հրամը դեռ չենք տվել։ Նենց որ եկեք վերադառնանք մեր video player-ին, հեսա, եւ ավելացնենք կոճակներ, հա, նվագելու եւ pause անելու, այնպես որ եկեք ավելացնենք button, կոչենք նրան play, մի հատ էլ կոճակ ավելացնենք button եւ կոչենք նրան, չգիտեմ, pause, հա, ասենք նվագել եւ pause անել։ Հիմա երկուսն էլ կունենան on click, չէ, այսինքն որտեղ որ մենք եւ իմանանք, երբ որ ուրեմն այս կոճակը click արվել, մենք կիմանանք եւ այս ֆունկցիան կկանչվի։ Այդ ժամանակ մենք պետք է այս element-ին ասել, որ ուրեմն պետք է նվագի։ Բայց ոնց նրան ասել, ուրեմն մենք պետք է հղում դեպի հենց element-ին։ Ոնց կարող ենք մենք հղում ստանանք դեպի հենց element-ին։ Մենք պետք է այդ արժեքը միտեղ պահենք։ Որտեղ պահենք, state-ի մեջ պահենք, նու դա տարօրինակ կլինի, որտեղ state-ի եւ for make state-ը փոխում ենք, մեր component-ը նորից render է արվում։ Պարզվում է մի հատ ուրիշ variant կա, թե ինչպես մենք կարող ենք ինֆորմացիա պահենք ուրեմն component-ի մեջ, առանց բայց եթե իրան փոխում ենք, render-ը նույնիսկ չի կանչվում։ Այդ hook-ը կոչվում է useRef, այսպես։ Ուրեմն useRef-ը շատ նման է ուրեմն use state-ին, այն առումով, որ ինքը հնարավոր է տալիս պահել ինֆորմացիա, այսինքն հիշել ինֆորմացիա։
bytes, երբ որ նրան մենք փոխում ենք, render-ը նույնիսկ չի կանչվում, okay? Նենց որ ուրեմն դա վերագրում ենք ինչ-որ փոփոխականի, քանի որ դա հղում ենք ուզում ստեղծենք հեսենտ element-ի, մենք գրենք video, video ref. Ես միշտ սիրում եմ այս տիպի փոփոխականները, որոնք որ ref-ի են հղում, վերջում գրեմ ref. Ինչու, որովհետև իր արժեքը հենց ինքը չի, ինքը իրականում ընդհանրապես object է, որը իր մեջ ունի current բանալի, որը հղում է դեպի արժեքին։ Այսինքն, եթե մենք ուզում ենք հիմա արժեքը կարդալ, մենք կանենք video ref.current եւ դա մեզ կտա արժեքը։ Այսինքն, եթե ստեղ դնենք 7 օրինակ, սա մեզ կվերադառնա 7։ Եթե մենք անենք ++ օրինակ, հետո նույնիսկ կանչենք video ref.current, սա կլիներ 8 եւ այլն եւ այլն, օքեյ։ Դենց ռեյքեք սա անջատենք, սա հանենք ստեղից, օքեյ։ Հիմա մենք ուզում ենք սա իր այս object-ի current բանալին հղի դեպի IS element-ը, չէ՞։ Ոչ թե React element-ին, այլ հինց իսկական DOM-ի element-ին։ Ոնց դա կարող ենք անել։ Ուրեմն նայեք, ընդհանրապես անում ենք sense։ Գրում ենք ref եւ փոխանցում ենք video ref, այսպես։ Այդ քան բան։ Սա նշանակում է, որ մենք React-ին ասում ենք, խնդրում եմ, երբ որ սա նկարես, հղումը դեպի element-ին, DOM-ի element-ին, որը ստեղծվում է, դիր IS object-ի current արժեքի մեջ։ Okay։ Դա նշանակում է, որ առաջին render-ից հետո video ref-ի current-ը հղում կտա դեպի DOM-ի video element-ին։ Այսինքն ստեղ հիմա on click-ում կարող ենք անենք video ref.current.play, այսինքն element-ին, video element-ին ասում ենք play-ը, նվագիր։ Նույնպես կարող ենք ուրեմն մի հատ on click ավելացնենք pause-ի համար, բայց ստեղ play-ի տեղը գրենք pause, հա, pause-ատուր։ Այսինքն հիմա եթե ես ուրեմն սա refresh անեմ, play-ը սկսում է նվագել, pause-ը կանգնացնում է play, pause։ Իսկ հիմա եկեք ուշադրություն դարձնենք, թե քանի անգամ է այս video player-ը կանչվում, հա, այս ամբողջ ֆունկցիան կանչվում մեր ծրագրի մեջ։ Ոնց դա անենք։ Դե մի վարիանտ այն է, որ ստեղ կարող ենք գրել console log, log-in-ին ուշադրություն դարձնենք եւ տեսնենք ինչ հաշվառությամբ է նա կանչվում, չէ՞։ Դա մի վարիանտ է։ Երկրորդ վարիանտը այն է, որ մենք կարող ենք օգտագործենք հենց use ref-ը, որպեսզի ուրեմն հաշվարկենք քանի անգամ է նա կանչվել եւ նկարենք հենց էկրանի վրա։ Ինչպես ենք դա անում, ուրեմն գրում ենք const count ref, use ref, որը toss սկսի 0-ից։ Այսինքն այս պահին count ref-ը object-ը, որի current-ը հղում է դեպի 0, չէ՞, առաջին անգամ երբ նա կանչվում է։ Հետո մենք կանենք count ref.current++, այսինքն առաջին անգամ երբ այս ֆունկցիան կանչվի, ինքը կգա ստեղ, կվերագրի 0-ն այս count ref-ի current-ին, սա ավելացնի եւս 1, այսինքն իր արժեքը կլինի 1 եւ մենք նրան կնկարենք էկրանի վրա այստեղ, մի րոպե, ուրեմն call count is ուրեմն count ref.current sense։ Հաջորդ անգամ երբ որ նա կանչվի, ինքը կտեսնի, որ մի րոպե, այս հաջորդ անգամն է եւ ոչ թե կվերագրի 0, այլ այն հին արժեքը կվերադառնի, այսինքն count ref.current-ը կմնա, չի կորի, եւ մենք այդ արժեքին կգումարենք 1 եւ դա կնկարենք էկրանի վրա։ Եվ կարեւոր է հասկանալ, որ ստեղ, երբ որ մենք այդ ref-ի արժեքը փոխում ենք, դա նորից render չի կանչում։ Ի տարբերակ, ուրեմն use state-ին, երբ որ մենք կանչում ենք ինչ-որ set եսիմինչ, դա նշանակում է, որ մեր ֆունկցիան նորից պետք է կանչվի, չէ՞, գիտենք դա։ Okay, եկեք սա ուրեմն աշխատացնենք, նենց որ եկեք մի հատ refresh անենք եւ տեսանք, որ ինքը ընդհանրապես կանչվել է 1 անգամ, չէ՞, շատ լավ է։ Հիմա եկեք sense բան անենք։ Հիշու՞մ եք այս text box-ը, որը ծնողի մեջ էր, այսինքն I ստեղ էր, հիշու՞մ եք այս input-ը։ Եկեք իր հետ մի քիչ խաղանք։ Wow! Տեսեք, ստեղ text եմ գրում A B C եւ ինչ է կատարվում ստեղ։ Եկեք հասկանանք։ Ուրեմն, երբ որ մենք input-ում, ուրեմն ինչ որ բան ենք փոխում, onChange-ն է կանչվում, չէ, որը կանչում է set text, որը state-ը փոխում է app-ի։ Հիշեք, որ երբ որ state-ը փոխում ենք որևէ component-ի, նա նշանակում է, այդ component-ը դրանից հետո պետք է նորից render անի, նորից կանչվի, չէ՞։
Okay, որը բնական է, այսինքն այս app-ը նորից կանչվում է, input-ի արժեքը թարմանում է, ինքը նկարում է այդ ամենավերջին արժեքը, text-ն է նկարում ամենավերջին, չէ՞։ Եվ հետո ինչ է անում։ Հետո կանչում է նորից video player-ին source parameter-ով, այս արժեքով։ Այսինքն, սա նորից կանչվում է, այս ամբողջ կոդը նորից աշխատում է, նորից այս component-ները, այս React element-ները մենք ստեղծում ենք, եւ նոր ավարտվում է։ Եվ դա անում է ամեն անգամ մենք փոխում ենք սա։ Հիմա հարց. Ինչ կապ ունի այս տեքստը այս video element-ի հետ, այս video player-ի հետ։ Ոչ մի, չէ՞։ Ինչի որ այս փոխում եմ, սա էլ պետք է ամեն անգամ կանչվի։ Հիմա պատկերացեք ավելի խորը վիճակ, որ ունեք մեծ ծառ component-ների, հա, որտեղ որ ունեք component, որ ունի ծակեր, որոնք ունեն ծակեր, որոնք ունեն ծակեր, եւ վերևինի state-ը փոխվեց։ Դա նշանակում է, որ իր ծակերին կկանչի, որոնք որ իրենց ծակերին կկանչեն, որոնք որ իրենց, եւ պատկերացրեք, քանի անգամ ինչքան աշխատանք է արվում, որը միգուցե նույնիսկ ավելորդ է, որովհետեւ միգուցե այդ state-ը որ փոխվել է, ոչ մի կապ չունի այդ արժեքը, որ փոխվել է ստեղ։ Միգուցե պետք չի այս component-ին, իսկ եթե պետք չի այս component-ին, ինչի է component-ը նորից իր ֆունկցիան կանչում։ Դա անիմաստ է։ Հետևաբար դա կարելի է օպտիմալացնել։ Ինչպես կարող ենք դա անենք։ Ուրեմն գոյություն ունի մի հատ ֆունկցիա memo, եկեք նրան import անենք, memo։ Եվ memo-ին օգտագործում ենք հետևյալ ձևով։ Ուրեմն կանչում ենք memo, եւ իրեն փոխանցում ենք մեր video player ֆունկցիան։ Okay։ Եվ memo-ն ոնց է աշխատում։ Նա ընդունում է մի հատ ֆունկցիա եւ վերադարձնում է մի հատ ուրիշ ֆունկցիա, որը փաթեթավորում է այդ տրված ֆունկցիային։ Այս բaragայում այս video player ֆունկցիային։ Եվ ոնց է այդ փաթը այդ ֆունկցիան աշխատում։ Ուրեմն, երբ որ նրան կանչում ենք, ինքը տակից կանչում է video player-ին։ Okay, եւ վերադասում են արդյունքը, այդքանը պարզ է։ Բայց երբ որ հաջորդ անգամ է կանչում նրան նույն մուտքով, երբ որ մուտքը չի փոխվում, ինքը ասում է՝ մի ոպե, եթե մուտքը չի փոխվում, ելի ինչի՞ եմ նորից video player-ին կանչում, եկեք նախորդ կանչված վերադարձած արդյունքը ուղղակի վերադարձնեմ։ Դա՞ց էլ անում է։ Այսինքն ստենս է ստացվում, որ ելի memon ուրեմն փաթեթավորում է այս ֆունկցիան մի հատ ուրիշ ֆունկցիայի մեջ եւ դա է վերադարձնում։ Երբ որ մենք կանչում ենք այդ ֆունկցիային, ինքը ստուգում է մուտքը եւ ստուգում է մի ոպե, ես արդեն ունեմ արդյունք, որը համապատասխան է այդ մուտքին։ Եթե այո, միանգամից վերադարձնում է, եթե ոչ, նոր կանչում է տակի ֆունկցիային։ Okay։ Եվ հետեւաբար ինչ է ստացվում, եթե մուտքը չի փոխվում, նա ավելորդ անգամ, այսինքն 1-ից ավել, չպետք է որ կանչի, չէ՞։ Եկեք տեսնենք։ Անենց ուղղակի սա refresh անենք, իմաստը եթե ես փոխում եմ, տեսնում եք, call count-ը չի փոխվում։ Այս ֆունկցիան ավելորդ անգամ, այս ֆունկցիան, այսինքն video player ֆունկցիան, այս ֆունկցիան ավելորդ անգամ չի կանչվում։ Կանչվեց մի անգամ, մուտքը այդ ժամանակ ինչ էր, source ու այս հղումը, չէ՞։ Ու դրանից հետո մուտքը չի փոխվել, քանի որ չի փոխվել, ավելորդ անգամ memon չի կանչում նրան, այլ միանգամից ուղղակի վերադասում են նախորդ արդյունքը։ Եկեք շարունակենք մեր օրինակով։ Ուրեմն եկեք նենց անենք, որ այս վերևի app-ը իմանա, երբ է video player-ը, ուրեմն նվագում վիդեոն, եւ երբ է pause-ը անում վիդեոն, okay։ Նենց որ ոնց անենք դա, դե պետք է ֆունկցիաներ ուղարկենք, չէ՞, video player-ին, նենց որ ասենք, ուրեմն երբ for on play, երբ for player սկսի, խնդրում եմ կանչիր այս ֆունկցիային, երբ for pause-ը լինի, on pause, խնդրում եմ կանչիր այս ֆունկցիային, okay։ Ստեղ եկեք ուրեմն state ստեղծենք, որպեսզի հիշենք իրավիճակը, նենց որ const is playing, set is playing, որը use state նախնական ուրեմն false է, չէ՞։ Երբ ստեղ ուրեմն երբ որ on play լինի, կկանչենք set is playing true-ով, եւ երբ որ pause-ը լինի, կկանչենք set is playing false-ով։ Ինչու՞ sense բան, չէ՞։ Հիմա եկեք նաև գրենք մի տեղ, որ տեսնենք, որ իրոք տենց է, div image ինչու՞ր, ասենք video is, հետո ստեղ ստուգենք, ուրեմն is playing a true, yeah, եթե այո, is playing կամ paused, ինչու՞ sense բան, չէ՞։ Հիմա, ստեղ գրած է video is paused, եթե for playing անում
ինքը ու բան չի փոխվել, ինչի չի փոխվել, դա պարզա, որովհետև ներքին մասը չենք գրել, դա։ Okay, նենց որ եկեք մտնենք ստեղ, ընդունենք այդ դրանք, նենց որ ստեղ պետք է on play եւ on pause լինի, չէ՞։ Եվ ինչ է ստացվում, երբ որ ստեղ ուրեմն կանչում ենք play, ստեղ կկանչենք on play։ Եվ երբ որ pause լինի, կկանչենք on pause։ Ահա, հիմա պետք է որ ճիշտ աշխատի, այսինքն հիմա եթե մենք աշխատացնենք play սխմում ենք գրած է play, pause ենք սխմում գրած է pause, play ենք սխմում գրած է play, pause, բայց ուստեղ երբ որ ուրեմն տեքստը փոխում ենք, ինչպես տեսնում ենք, ընդհանրապես մեր մեմոն չի աշխատում։ Ամեն ինչ ցխել ենք։ Եկեք հասկանանք ինչու։ Այսինքն եթե մենք վերադառնանք ստեղ, ուրեմն հարց ցես։ Մուտքը այս մուտքը video player-ի ամեն անգամ, երբ որ մենք կանչում ենք, փոխվում է, թե չէ։ Դե եթե մենք sense անենք, չի փոխվի։ Չէ՞։ Որտեղ միշտ կլինի այս տեքստը։ Այդտեղ փոխվում է։ Ստեղ մենք այս ֆունկցիան եւ այս ֆունկցիան ամեն անգամ նորից ստեղծում ենք։ Հետևաբար, քանի որ նրանք on play-ի ու on pause-ի արժեքները փոխվում են, նշանակում է մուտքն է փոխվում։ Հետևաբար, մեմոն ասում է, ու մի ոպե, մուտքը փոխվել է, պետք է նորից կանչեմ տակի ֆունկցիային։ Եվ հետևաբար, մեր այդ ամբողջ աշխատանքը, որ մենք արեցինք, որ մեմո ավելացրեցինք, եւ այլն, որ մեր ֆունկցիան ավելորդ չաշխատեր, ամբողջովին ջարդեցինք։ Ոնց կարելի է դա շտկել։ Հիմա նայեք։ Գոյություն ունի մի հատ hook, որը կոչվում է use callback։ Ուրեմն, նրան իմպորտանենք, use callback, ահա։ Եվ նրան օգտագործում ենք հետևյալ ձևով. Use callback նա ընդունում է երկու պարամետր։ Առաջինը ֆունկցիան է, որը ուրեմն օրինակ եկեք վերցնենք այս սա։ Եվ դնենք ուրը, ստեղ։ Եվ երկրորդը զանգված է, որը ունի կախվածություններ, թե այն ինչ որ պետք է փոխվի, որպեսզի այս ֆունկցիան նորից ստեղծվի։ Հիմա ստեղ քանի որ կախվածություն չունի այս ֆունկցիան ոչ մի բանից, ինքը կարող է ուղղակի մի անգամ ստեղծվի եւ վերջ։ Հիմա նրան արդյունքը վերագրում ենք ինչ որ անունի, հա, on play։ Եվ դա ուրեմն փոխանցում ենք արդեն ստեղ։ Նույնը անում ենք on pause-ի ժամանակ, on pause, հեսա on pause-ը կստեղծենք, const on pause use callback, որին փոխանցում ենք այդ ֆունկցիան, եւ ոչ մի կախվածություն նա չունի, չէ՞։ Էլի, այս կախվածությունը նույնն է, ինչպես որ use effect, հա, այսինքն այս ֆունկցիան նորից կստեղծվի այն ժամանակ, երբ որևէ արժեք, որը զանգվածի մեջ է, փոխվի, բայց քանի որ այս օրինակում ենք կախվածություն չունենք, միակ բանը, որ մենք օգտագործում ենք այս ֆունկցիայից դուրս, դա set is playing-ն է, հա, այս set-ն է state-ի, բայց setter-ները state-ի երբեք չեն փոխվում, օքեյ։ Նենց որ դա խնդիր չի մեզ համար, այսօր նենց չի, որ սա պետք է դնենք ստեղ, էլի, որ երբ որ այս ֆունկցիան փոխվի, մենք այդ ֆունկցիան երբեք չի փոխվի, օքեյ, դա մի օրենք է use state-ի։ Նենց որ դա պետք չի մեզ, եւ խնդրեմ, մենք հիմա փոխանցում ենք, ուրեմն ինչ է ստացվում ստեղ, որ այս ֆունկցիան առաջին անգամ երբ որ կանչվում է, չէ՞, state կստեղծվի, որին կվերագրվի դատակ text, state կստեղծվի, որին կվերագրվի false։ Այս use callback-ը կստեղծի այս ֆունկցիային եւ կդնի on play-ի մեջ, կստեղծի այս ֆունկցիային եւ կդնի on pause-ի մեջ։ Հաջորդ անգամ երբ կանչվի, use state-ը կասի մի ոպե, state-ը արդեն գոյություն ունի, վերադառնեմ այդ նախորդ արժեքը, նույնը ստեղ is playing-ը, հա։ Use callback-ն է կասի մի ոպե, ես այս ֆունկցիան արդեն ստեղծել եմ եւ ոչ մի կախվածություն չի փոխվել, վերադառնում է հին ֆունկցիան։ Նույնը ստեղ։ Հետևաբար on play եւ on pause-ի այս ֆունկցիաները ստեղծվում են ուղիղ մեկ անգամ, քանի որ կախվածություն չունեն։ Եթե ունենային, երբ կախվածությունը փոխվեր, միայն այդ ժամանակ նոր ֆունկցիա կստեղծվեր, բայց ոչ միջև։ Եվ քանի որ on play-ը, on pause-ը չեն փոխվում, այսինքն նույն արժեքներն են, նշանակում է մուտքը չի փոխվում։ Հետևաբար մեմոն ճիշտ է աշխատում եւ վերադառնում է նախորդ արժեքը։ Հենց որ ստեղ եթե մենք վերցնենք ու սկսենք չոր բաներ փոխել, ինչպես տեսնում եք, այս մեր ներքին կոմպոնենտը նորից render չի արվում։
Եվ մեր նույն ժամանակ մեր ներքին component-ը կարողանում է on play on pass ֆունկցիան կանչելով իմաց տալ ծնողին իրավիճակը, այսինքն նվագում է թե չէ, այսինքն ստեղ որ play-ն կանում, ծնողը իմանում է եւ նկարում է playing, pause-ն կանում, ծնողը իմանում է եւ նկարում է paused։ Հիմա եկեք ոչ թե փոխանցենք որպես source մի հատ text, այսինքն հղումը, այլ փոխանցենք դրա տեղը մի հատ object, որը կունենա իր մեջ ավելորդ ինֆորմացիա կինոյի մասին, օրինակ կինոյի անունը, title, չգիտեմ, բանի movie, եւ իհարկե նաեւ հղումը։ Ինչպես ասում եմ, եկեք պատկերացնենք այդ object-ի մեջ լիքը բան կարելի է լցնել։ Եվ ստեղ ուրեմն մեր video player-ի մեջ իհարկե պետք է ստեղ անել source.url, եւ միգուցե նաեւ անունն ենք նկարում, ինչու՞ չէ, այնց որ եկեք ստեղ անենք h2 եւ իր մեջ նկարենք, չգիտեմ, source.title։ Այո, ինչ որ sense բան։ Եվ խնդրեմ, սա անունն է կինոյի եւ մնացածը ուրեմն նորմալ աշխատում է, կարող ենք play անենք, կարող ենք pause անենք, շատ լավ։ Հիմա, ստեղ եթե մենք սկսենք տպել, ինչպես տեսնում եք, երբ որ ծնողը նորից re-render անում, նաեւ render-ը ավում մեր ձակը։ Այսինքն մենք նորից memo-ն ջարդեցինք։ Ինչու՞։ Եկեք ուշադրություն դարձնենք։ Ուրեմն, այս object-ը ամեն անգամ նորից այս ֆունկցիան կանչվի, այս app-ը, այսինքն ամեն անգամ app-ը re-render արվի, հա, նորից այս ֆունկցիան կանչվի, մենք նորից կստեղծենք մի հատ նոր object, հետևաբար մուտքը memo-ի փոխվում է, եւ memo-ն ստիպված ուրեմն տակից կկանչի մեր video player-ին եւ այսինքն նորից եւ նորից մեր video player-ը աշխատում է։ Ոնց կարող ենք շտկենք սա։ Իրականում սա ունի մի քանի լուծում։ Առաջին լուծումը, նայեք ստեղ, ուրեմն video player-ը այս memo-ն, որ մենք ունենք, իրականում ընդունում է երկրորդ ֆունկցիա, որը համեմատելու ֆունկցիան է։ Ուրեմն նայեք, նա ընդունում է նախորդ մուտքը prev props եւ հաջորդ մուտքը next props, հա, այսինքն նախորդ prop-երը, որոնք որ մտել էին, եւ հաջորդ prop-ը, որը մտնում է։ Եվ մեր նպատակը վերադասնել կամ true կամ false։ True, եթե նրանք հավասար են, նույնն են, այսինքն memo-ին ասում ենք պետք չի նորից կանչել ներքին ֆունկցիային, այլ վերադասում նախորդ արդյունքը, կամ false, եթե տարբեր են եւ ինքը ստիպված նորից պետք է կանչի մեր այս փաթեթավորված ֆունկցիային, okay։ Դենսը մենք կարող ենք անենք հետեւյալը, նայեք, մենք կարող ենք ասենք, եթե prev props.onPlayer փոխվեց, հավասար չի next props.onPlayer-ին, ամիջապես վերադասում ենք false, այսինքն հավասար չեն մուտքերը, հա, նույնպես մենք կստուգենք on pause, you know, on pause, եւ մենք հիմա կստուգենք source-ը։ Հիմա source-ը ոնց ենք ստուգում, նայեք, կասենք եթե prev props.source.title հավասար չի next props.source.title-ին, այդ ժամանակ վերադասում ենք false, եւ մենք նաեւ պետք է URL-ը ստուգենք, նենց որ կասենք նույնպես նույն ձևի, կասենք ուրեմն URL-ի դեպքը, եթե URL-ը տարբերվել է, այդ ժամանակ ուրեմն ինչ որ բան փոխվել է, մնացած բոլոր դեպքերում նրանք հավասար են։ Okay, սա մի վարիանտ է, իհարկե տարբեր ձևերով կարելի է հավաքել ստրուկտուրալ համատման, եթե ձեր օբջեկտները օրինակ խորն են եւ բարդն են, կարելի է JSON stringify անել եւ ընդհանրը համատել իրար հետ, ցանկացած բան։ Գիտակցեք, որ ուրեմն React memo-ն մակերեսային ընդհանրը ուրեմն այս prev props-ի եւ next props-ի ուրեմն բանալիների արժեքներն է ուղղակի սովորական համատում։ Եթե նույնն են ենթադրում, նույնն է, եթե false, եթե նույնը չեն, ենթադրում են, որ ինչ-որ բան փոխվել է։ Եթե ինչ-որ ավելի բարդ համեմատում եք ուզում անեք, դուք պետք է ստիպացեք ձեր համեմատման ֆունկցիան փոխանցեք եւ արդեն որոշում կայացնեք, թե նույնն են, թե նույնը չեն։ Ուրեմն այս օրինակում, ուրեմն մենք այդ փոփոխությունը վայեցինք, հիմա ստեղ եթե ես փոխեմ, ինչպես տեսնում եք, ոչ մի բան չի փոխվում։ Չնայած ամեն անգամ մենք ստեղծում ենք մի հատ նոր object, չէ՞, հեսա, այս object-ը նորից եւ նորից ստեղծվում է, բայց քանի որ մենք ստեղ համատում ենք եւ տեսնում ենք, որ ներքին title-ը այդ object-ի եւ ներքին URL-ը object-ի չի փոխվել, ընդհանրում ենք արժեքը չի փոխվել եւ անիմաստ կլինի նորից նկարել, նորից render անել այս ամենը։ Դից որ մենք ասում ենք, չէ, նույնն են, բան պետք չի անել։ Երկրորդ լուծումն է սա։
Երկրորդ լուծումը նա է, որ քանի թե մենք ամեն անգամ նորից նոր object ստեղծենք, մենք այդ object-ը ստեղծենք մեկ անգամ եւ նորից օգտագործենք։ Ոնց։ Դե use callback-ը օգտագործվում է, որպեսզի մենք ստեղծենք մի հատ object, մի հատ ֆունկցիա եւ նորից այդ նույն ֆունկցիան օգտագործենք, չէ՞։ Նույնը կա ուրեմն արժեքի համար։ Կոչվում է use memo, use memo, այսպես։ Use memo-ն ընդունում է մի հատ ֆունկցիա, որի արդյունքն է մեզ հետաքրքրում։ Ոչ թե ֆունկցիան, այլ արդյունքը ֆունկցիայի եւ իր կախվածությունը։ Եվ դա ուրեմն կվերագրենք ուրեմն video data data-ին եւ ստեղ ուրեմն մենք կվերադարձնենք այդ object-ին, այս object-ին։ Մի օրը։ Այսպես։ Հիմա սա այս video data-ն մենք կփոխանցենք այստեղ։ Հիմա ինչ է ստեղ կատարվում։ Ուրեմն use memo-ն կկանչի այս ֆունկցիային, կև կվերադարձնի եւ կվերագրի այս փոփոխականի մեջ, այն ինչ որ այս ֆունկցիան վերադարձնում է, այսինքն video data-ի մեջ կգնա կմտնի այս object-ը։ Հաջորդ անգամ use memo-ն կասի՝ մի ոպե, ես արդեն ունեմ արժեքը նախորդ use memo կանչելուց, եւ ոչ մի կախվածություն չի փոխվի, հետեւաբար վերադասում եմ այդ նույն արժեքը, եւ այդ նույն արժեքը գնում է մտնում է video data-ի մեջ։ Սա շատ օգտակար է, երբ որ դուք ստեղծում եք մեծ բարդ կոմպլեքս object-ներ, որտեși ամեն անգամ նորից այդ object-ները չստեղծեք, փաթեթավորում եք ուրեմն use memo-ի մեջ մի հատ ֆունկցիա, որը վերադարձնում է այդ object-ին։ Եվ այդքան բան, եւ հաջորդ անգամ ինք կստանաք այդ նույն object-ը, այլ չեք նորից եւ նորից ստեղծի այդ object-ներին։ Այնպես որ հիմա այս video data-ին ուրեմն փոխանցում ենք ստեղ, եւ հաջորդ անգամ կլինի նույն object-ը, քանի որ նույն object-ն է, դա նշանակում է, որ նույնիսկ եթե մենք այս համեմատումը հանենք ստեղից, այսպես, refresh անենք, ստեղ հիմա ես փոխում եմ, ինչպես տեսնում եք, call count-ը չի փոխվում, այսինքն նորից այս ֆունկցիան չի կանչվում։ Ինչու՞, որտեւ մուտքը չի փոխվում։ Նույն object-ն է ստանում, որը նկարագրում է video-ի ինֆորմացիան, որովհետև օգտագործում ենք use memo։ Նույն ֆունկցիաներն է on play եւ on pause, այս on play եւ on pause ստանում, քանի որ մենք օգտագործում ենք use callback։ Եվ էլի, քանի որ մենք օգտագործում ենք memo, memo-ն, այս memo-ն, ստուգում է մուտքը համատում է նախորդի հետ, էլի memo-ն ինքը մակերեսային է ստուգում այդ մուտքերը, այսինքն ընդհանրապես իրանց բանայիններով է պատտվում եւ արժեքներն է ստուգում համեմատում, հա, եթե նույնն է, նույնն, եթե չէ, չէ, եթե ավելի բարդ, ավելի խորը համեմատումը պետք անել, մենք պետք է փոխանցենք մեր համեմատման ֆունկցիանը, որը եթե վերադասում ենք true նշանակում է նույնն են, նույնիսկ մի կանչի, եթե վերադասում ենք false նշանակում է ինչ որ բան փոխվել է, խնդրում եմ նորից կանչիր տակի ֆունկցիային եւ վերադարձու իր արդյունքը։ Ամեն այսօր մենք խոսացինք use ref hook-ի մասին, որը հնարավորություն է տալիս պահել ինչ որ մի արժեք, ինքը ավելի կոնկրետ վերադարձում է մի հատ object, որը ունի current հղում դեպի այդ արժեքը, հա, որին կարելի է կարդալ, գրել եւ փոխվելուց նորից re-render չի արվում։ Ի տարբերակ use state hook-ին։ Մենք տեսանք, որ գոյություն ունի memo ֆունկցիա, որը վերցնում է մի հատ component, հա, մի հատ ֆունկցիա, functional component, եւ նրան միայն կանչում է այն ժամանակ, երբ մուտքը փոխվում է։ Եվ եթե մենք ուզում ենք հատուկ համեմատում ցույց տանք, հա, եթե ավելի խորն ենք ուզում համեմատենք object-ները, օրինակ, մուտքի, մենք կարող ենք փոխանցենք մեր համեմատման ֆունկցիան որպես երկրորդ argument իրեն, եւ վերադասնենք true, եթե ոչ, եթե նույնն են, false, եթե ինչ որ բան փոխվել է։ Մենք նաև խոսացինք use callback-ի մասին, որը հնարավորություն է մեզ տալիս նորից օգտագործել եղած ֆունկցիան, այլ ոչ թե ամեն անգամ ստեղծել նոր ֆունկցիա։ Այդ ֆունկցիան միայն նորից կստեղծվի, երբ իր կախվածությունը փոխվի։ Նաև կա use memo, որը օգտագործվում է, որպեսզի մենք նորից օգտագործենք կամ հիշենք ինֆորմացիա, զանգված object եւ այլն։ Այսինքն, եթե մենք չենք ուզում ամեն անգամ նորից եւ նորից ստեղծենք այս object-ը, մենք կարող ենք փաթեթավորենք նրան use memo-ով եւ հանձնենք նրան մի հատ ֆունկցիա, որը կվերադարձնի այդ object-ին, եւ այդքան բան։ Այսինքն, ամեն անգամ սա կանչվի, նախորդ object-ը մենք կստանանք, նոր object, այսինքն նորից այս ֆունկցիան կկանչվի եւ մենք կստանանք նոր object միայն այն դեպքում, երբ ինչ-որ կախվածություն
փոխվի, բայց այս դեպքում օրինակ ավարտություն չունենք, նա ընդհանրապես կկանչվի մի անգամ եւ մենք միշտ կստանանք այս նոր նույն օբյեկտը։ Այդքան բան, հույսով եմ ես ամենը պարզ էր, հույսով եմ հետաքրքիր էր, մենք շուտով կհանդիպենք։